Այլ առաջ կանգնենք, հա։ Ահա։ Մենք կխնդրենք իմ օպտիկին, այդ գերագոսենը ցույց տա։ Հետևիր, թե քեզ ինչ են ցույց տալիս ու դու ինչ կասես։ Ցույց են տալիս քեզ տար, տեսնում ես։ Որն է։ Կն կնա շնա մնա ինա էդ մի տարը չգիտեմ։ Արի այսպես փորձենք, հա, մի աչքդ փակիր։ Ձախով հիմա փորձենք։ Ոչ մի բան ես չեմ տենում անկեղծություն, իջոչ տելեֆոնը, տելեֆոնով դես փաթացնի աչքս։ Ահա, այդ մեկով չես ծում։ Արի այդ մեկը հիմա փակենք։ Ահա, այս մեկը փակենք, մյուսով նայենք։ Սրանով սախ ես կարողանում եմ տենամ, բայց սրանով չէ։ Ահա։ Այսինքն մի աչքի հետ է կապված, հա, եթե վերևից։ Հնարավոր է։ Այն ամենավերևինն էլ չես տեսնում, ամենամեծերը։ Շնա։ Չէ, դրանով չէ, աչքդ որ փակում ես, ձախով տեսնում ես։ Չէ։ Չէ։ Ուրեմն ձախն է վնասված։ Ահա, դա մոտավորապես ինչքանի մասն է խոսքը։ 10% է։ 10%։ Մի տող է տեսնում։ Ահա։ 10 տողը 100%, նորմալ է։ Նորմալ ամեն մի անձնավորություն պետք է 10 շարք տեսնի։ Այսինքն շեից իջնում ենք եւ 10-րդ տողը։ Մինուս պլյուս հարթության մեջ դա թվերով ինչքան է։ Չէ։ 10% էլի։ Հիվանդները այդպես ավելի շուտ են հասկանում, միշտ հարց են դալի բժշկանության, քանի տոկոս է տեսողությունը։ Ես էլ ասում եմ 10 շարքի ամեն մեկը 10% է, առաջի տողը 10%, երկրորդը 20, այդպես կամաց-կամաց դառնում 100% աճ, այսինքն։ Լավ, ասա ինձ ստուգենք, դու էլ ես բողոքում, հա, տեսողություն։